Դες ծնողից թանկ բան չկա, ոչ մի ոչ մի մելո, ոչ մի ծլիկ, ոչ մի չգիտեմ ինչ, չի կարող փոխարինել ձեր մորը, սիրելի տղաներ։ Մայր, հասկացեք։ Կնիկ ինչքան ուզես կարած ճարես, մեր չես կարած ճարես։ Մի տեսեք շատ եւ շատ վարակիչ դեպքեր, երբ որ եկա բիզնեսներ ունեն, ամեն ինչ ունեն, բայց ցանց հետնում են, ատերության մեջ բան մեռնում են։ Ատես ակին մի նայեք դու։